Բարև ձեզ, եթերում Իրավունք TV-ի լուրերն են։ Այսօր Եռաբլուր Պանթեոնում էին հանրապետական կուսակցության անդամները Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Նրանք հարգանքի տուրք մատուցեցին ապրիլյան պատերազմի զոհերի հիշատակին և ծաղիկներ խոնարհեցրեցին նրանց շիրիմների առաջ։ ՀԿ ղեկավարը լրագրողների հարցերին չպատասխանեց, միայն նշեց, որ կխոսի, երբ ժամանակը գա։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Մարեմ հետ մարեմ։ Իսկ լրագրողների հարցերին Եռաբլուրում պատասխանեց ՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը, որից մի հատված դիտեք տեսանյութում։ Բնական է, որ դժվար է պատկերացնել մեկ երկու կամ մեկ հանձնարարություն հնարավոր կլինի ծածկել նախագահին ու նախագահի սակնակալվող բոլոր այն հարցերի շրջանը, որոնց յուրաքանչյուրը գուցե մի առանձին մեկնաբանության կամ հարցերի բայց այն, որ Սերժ Սարգսյանի քաղաքական խոսքը առաջնորդական խոսքը ներկայացնելու դառնալու է շուտով Հայաստանի քաղաքական օրակարգի բարձրացումից, դա այդ հանգամանքին այդ տեղեկությունները կարող են միանգամից հերքել Սերժ Սարգսյանը եւ որոշեցել խոսելու է հայկական աուդիտորիայի հետ, հայկական ծրագրի հետ, ֆորմատի վերաբերյալ այս պայմանագրությամբ որևէ մանրամասնություն չեմ կարող շատ պարզ դրամատացնել, որովհետև դեռ ժամանակ է, քննարկում են տարբեր ձևաչափեր, ավելին ձեզ ասեմ, սա էլ կամաց-կամաց ինձ խոսացնում եք, արդեն ունենք մոտ մեկ տասնյակ հրավեր տարբեր լրատվամիջոցների կողմից և հեռուստաընկերությունների և օնլայն հարցազրույցների կողմից այդ հարցազրույցը կազմակերպել իրենց հետ։
այդ հրավերները բաց են ուղղվում են Սեր Սարգսյանին իր միջոցով, վստահ են, որ էլի կլինեն բազմաթիվ հրավերներ, և մեզ էլ ճիշտ հասկացեք, որովհետև այո, շատ սպասված է այդ խոսքը, անկեղծ ասեմ ձեզ, թե պետք մենք նախագահը չփում ենք քաղաքական ղեկավարությունը հուսացել, գրեթե ամեն օրին, գրեթե ամեն հարցով, ինձ էլ է շատ հետաքրքրել, ես էլ եմ շարունակում, որ այդպեսի խոսքը լինի, որքան հնարավոր է հասանելի վերացում։ Ժամկետները այստեղ դիտարկեք որպես ավելի շատ տեխնիկական խնդիր, քան որևէ կոնսպիրալոգիայի խնդիր, շփումը ունենալու է տեղի ունենալու հայկական ազգական հաշտի հետ, հայկական սամյակ։ Ավելի ուշ Եռաբլուր այցելեց նաև Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը։ Ուշագրավեր այն, որ նրան չէին ուղեկցում Երևանի ավական ու Իմ քայլը խմբակցության անդամները, լրագրողների հարցերին էլ ի պատասխան ասաց. Իրավունք.com-ը գրում է, ՀՀ մշակույթի նախարարի պարտականությունները կատարող Նազենի Ղարիբյանն իր սեփական անտեղյակության ձեռքը ոչ միայն ինքն է կրակն ընկել, այլ մի ողջ ոլորտի ներկայացուցիչների ու դրա համախոհների ոչ թե կրակն է գցել, այլ արդեն ողջակիզում է։ Վերոնշյալ տիկինը մշակույթի նախարարի աթոռի նստած այնքան է իր կտարերքի մեջ, որ արդեն հրամաններ է արձակում ոչ թե որպես նախարարի պարտականությունները կատարող, այլ որպես նախարար։ Համենայն դեպս արդեն մի քանի օր է աղմուկ հանած Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնի տնորեն և գեղարվեստական ղեկավար Կոնստանտին Օրբելյանին տնորենի պաշտոնից ազատելու հրամանն այդպես է արձակել, որը տեղադրված է նախարարության պաշտոնական կայքում։ Մի խոսքով, իրեն երբ, ինչպես ձեռք է տալիս, այնպես էլ վարվում է։ Ինչև է հանրային հեռուստաընկերության եթերում երեք տիկին Ղարիբյանը հերթական անգամ տեսախցիկների առաջ իր անտեղակությամբ ցույց տվեց իր վերաբերմունքը երկրի գլխավոր թատրոնի հանդեպ կոպիտ խախտում անելով։ Եթերում, երբ Պետրոս Ղազարյանն ասաց, թե Կոնստանտին Օրբելյանին ի սկզբանե առաջարկվել է, որ ինքը զբաղեցնելու է և տնորենի և գեղարվեստական ղեկավարի պաշտոնը, տիկին Ղարիբյանն այստեղ տվեց անհեթեթ պատասխան։ Պարոն Օրբելյանին չի առաջարկվել, որպեսզի նա գա և բոլոր պաշտոնները վերցնի։ Իրեն հրավիրել են նախ որպես գեղարվեստական ղեկավար, ապա մի քանի ամիս հետո, երբ նախկին տնորեն Գեղամ Գրիգորյանը մահացել է, և այս պարագայում Կոնստանտին Օրբելյանին մի գիշերվա մեջ նշանակել են տնորեն, օրենքը հարմարեցրել են, օրենքը փոխել են և ՀՀ քաղաքացիություն են տվել։ Եվ այդ հայտնի լրացումն են արել օրենքում, որպեսզի պարոն Օրբելյանը մրցույթին չմասնակցի, որովհետև նա չէր կարող մասնակցել, պարզապես հայերեն չգիտի։ Իգիտություն նախարարի պարտականությունները կատարող Նազենի Ղարիբյանի ասենք, որ լուսահոգի Գեղամ Գրիգորյանը կյանքից հեռացել է 2016 թվականի մարտի 23-ին, երբ թատրոնի տնորենը Անդրանիկ Արզումանյանն էր, իսկ Գեղամ Գրիգորյանը գեղարվեստական ղեկավարը։ Նրա մահից հետո գրեթե 1 տարի թատրոնը գեղարվեստական ղեկավար չի ունեցել, իսկ Կոնստանտին Օրբելյանը հրավիրվել է օպերային թատրոնում աշխատելու որպես տնորեն 2017 թվականի հունիսին, ապա մի քանի ամիս անց նոր նշանակվել է գեղարվեստական ղեկավար և տնորեն։ Փաստորեն տիկին Ղարիբյանի համար 2016 թվականի մարտից մինչև 2017 թվականի հունիս ամիսն ընկած ժամանակահատվածը 1 գիշեր է համարվում։ Օպերային թատրոնի և Կոնստանտին Օրբելյանի անվան շուրջ Նազենի Ղարիբյանի կողմից ստեղծված իրավիճակին Իրավունք TV-ի տաղավարում անդրադարձել է քանդակագործ դիզայներ նկարիչ Արման Նուրը, որից մի հատված դիտեք տեսանյութում։ Կոնստանտին Օրբելյանի ազատումը դա առիթ է, որպեսի հիմա մենք բոլորս այսպես անվզենք, զայրանանք։ Իրականում խնդիրը շատ ավելի խորն է և իրականում խնդիրը շատ ավելի գլոբալ և մեծ է այսօրվա մշակույթի մեջ, հա։ Իհարկե Նազենի Ղարիբյանի թեթև ձեռքով այդ ամեն ինչը։ Բանը նրանումն է, որ արվեստի գործիչները քաղաքականությունից դուրս մարդիկ են առհասարակ։ Արվեստի գործիչները քաղաքականության հետ կապ չունեն և քաղաքականացնել արվեստը դա ուղղակի տգետ է,
Ուղղակի դա գիտությունա չեմ վախենա այդ բառը այդ օգտագործել տվյալ պահին։ Փորձել դա ինձ հիշեցնում է խորթային միության այն սկիզբը, որ հեղափոխությունը եղավ, եկան այսպես աշխատավորները գրավեցին ինչ որ թատրոնների տնօրեններ դառան, հա, ինչ որ մարդիկ, որոնք առհասարակ թատրոնների հետ կապ չունեին, չգիտեմ, ցուցահանդեսների հետ կապ չունեին, Էրմիտաժի հետ կապ չունեին, ոչ մի ձև, եւ սկսեցին վերացնել ամեն ինչ, ինչ եղել է մինչ այդ։ Արվեստը դա այդ ոլորտը չի, որտեղ դա կարելի է անել, քանի որ արվեստի մարդիկ ծնվում են, հենց ծնվում են այդպիսին, ինչպիսին իրենք կան, եւ ոչ մեկ իրենց չի դարձրել աստղ։ Չես կարող լինել ինչ որ մեկի հովանավորությամբ օպերային աստղ աշխարհի, հասկանում ես, կարող ալինես էստրադային աստղ, ինչ որ մեկը հովանավորի կլիպեր քո համար նկարի, հա, ինչ որ շատ պիար անի եւ դու դառնաս էստրադային աստղ, կարա տենց բան լինի, բայց օպերայում վերջիվերջով դա ձայնա, դա կատարողականա, եւ չես կարող լինել արվեստում նման արվեստում ինչ որ մեկի հովանավորությամբ աստղ, դու կամ ծնվում ես այդպեսին, կամ չես ծնվում, եւ եթե ծնվել է այդ մարդը այդպեսին, ապա ինքը միակն է, եւ ինքը թանկարժեք է, եւ իրան չի կարելի վերցնել ու շփրտել։ Նույնը քանդակագործության նկարչության մեջ է, հնարավոր չի հովանավորությամբ լինել աստղ, լինել դրսում ճանաչված, ընդունված, հնարավոր չի դա, հնարավոր չի համաշխարհային Բիենալեներում ստանալ մրցանակներ, բարձր մրցանակներ, ինչ որ մեկի հովանավորությամբ, դա անհնարին է։ Եթե իրականում չունես այդ հնարավորությունը, հնարավորությունը հնարավորության մեր ամբողջ երկիրը իր բյուջետով հանդերձ չունի, որ կարողանա գնի քո համար Բիենալեի ինչ որ մեդալներ, հասկանում եք։ Եվ դա ուղղակի ծիծաղալու է, վերցնենք այսօր սաղին վերացնենք, նորերին բերենք, ունենք այդքան նոր, ունենք նոր Տիգրան Մանսուրյան, ունենք նոր Չեկիջան, ունենք նոր Օրբելյան, բերենք նոր Օրբելյան, ունենք արդյոք, պետք է դա նայել, դա հասկանալ, չի կարելի քաղաքականացնել արվեստը, դա ամենավատ վատ քայլն է, որը կարելի է անել։ Ես միշտ ասում եի, ռևոլյուցիան էվոլյուցիայի հետ համատեղ պետք է լինի, քանի որ եթե ռևոլյուցիան առանց էվոլյուցիա, դա կոլապս է երկրի։ Հիմա էվոլյուցիա պետք անել, ռևոլյուցիայից հետո էվոլյուցիա պետք անել, որպեսզի զարգանա, որպեսզի աճի, եւ ոչ թե քանդել, կառուցողականա պետք մոտենալ, չի կարելի քանդել, հետո նոր փորձել կառուցել, դա տարիներ, տասնամյակներ կտևի, մինչեւ մենք կառուցվենք նոր։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաեւ բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին եւ YouTube-յան ալիքին։ Աստանայից մինչև Երևան, լույս է տեսել Զարուհի ամսագրի հատուկ համարը։ Համարում կարող եք ծանոթանալ Աստանայի պատմությանը, տեղեկանալ Ղազախստանի 20-ամյա մայրաքաղաք Աստանայի արտաքին քաղաքական, առողջապահական, տնտեսական ձեռքբերումների, հոգևոր կյանքի մասին, ինչպես նաև ընթերցել Ղազախ քաղաքական եւ մշակութային գործիչների բացառիկ հարցազրույցները։ Աստանայից մինչև Երևան, հարցրեք կրպակներում։